Ես նախագահ եմ, մեր ներկաները անդամներ են, ավտոներկրողներ։ Ես այսօր ուզում եմ բարձրացնել մի խնդիր, որը բարձրացել եմ 6 ամիս առաջ։ Ինձ դիմել է Մարության Կամոն, թոշակառու 72 տարեկան, որպես քաղաքացի, ինքը ուրեմն 99 թվականին ներմուծել է 2 մեքենա Ամերիկայից։ Եվ վաճառել է այդ մեքենաները 1 տարվա ընթացքում։ 11 թվականին հարկային մարմինները նրա նկատմամբ գործ են հարուցել, որ դու մեկից ավել մեքենա ես վաճառել եւ ապօրինի ձեռնարկատիրությամբ ես զբաղվել, երկրորդ մեքենայի համար առու վաճառքում գրված 5 միլիոն դրամի կեսի չափով նրան տուգանել են։ Տոկոսներով կազմել է մոտ 3 միլիոն դրամ։ Որեքը սահմանում է, որ եթե մեկ մեքենայից ավել եք վերում, ապա այդ արդեն ոչ թե անձնական, այլ վաճառքի համար է, այդպեսի բան։ Ուրեմն այդ օրենքը, ավելացված արժեքի մասին օրենքը 2008 թվականից է գործում։ Երկրորդ մեքենան, բնակարան, հողամաս, գյուղատնտեսական ապրանքներ վաճառելիս դուք պետք է ուրեմն հաշվետվություն ներկայացնեք եւ վճարեք այդ վաճառած երկրորդ ապրանքի համար ավելացված արժեքի հարկ 16.67%։ Բայց պատկերացրեք գյուղացին իր հողամասը կամ ինչ-որ մի քաղաքացի բնակարանը կամ այսօրվա դրությամբ կամ Մարությանը իր կարիքների համար վաճառել է 2 մեքենա եւ նրան դիտարկել են, որպեսզի կանչեն ասել դու երկրորդ մեքենայից պետք է ավելացված արժեքի հարկ կիրառենք, վճարես 16.67%։ Նրան անվանել են ապօրինի ձեռնարկատեր եւ 3 միլիոն տուգանք են նրա նկատմամբ կիրառել։ 3 միլիոն դրամ տուգանքը լսելիս հիացած չի ամեկ։ Կամո Մարությանին 11 թվականին կիրառելով 3 միլիոն դրամի գումարը այս քաղաքացին պարզապես այդ հենց այդ օրը հարկային մարմիններում առողջական ուրեմն մեծ կորուստ է ունեցել, նրան տարել են հիվանդանոց, էպիկրիզն էլ է վերել այս մարդը ներկայացնի, որ նրա սրտի օպերացիա են ենթարկել, մոտ 4 միլիոն դրամի գումար է ծախսել ինքը իր առողջությունը վերականգնելու համար։ Եվ պատկերացրեք 3 տարի հետո վճիրը ամսի 2-ին պետք է դատավորը կարդա, նորից հարկային մարմինները այդքան անխիղճ գտնվելով նորից դատարան են ներկայացրել այդ 3 միլիոնի ակտը եւ ամսի 2-ին հոկտեմբերի պետք է կարդան այդ վճիրը, որ 3 միլիոն դրամ գանձել որ ապօրինի ձեռնարկատիրության համար կամ Մարությանից։ Օրենքի խախտում այդտեղ կա, թե չի ախղճաբար, ախղճաբար չգիտեմ, դա չի ոչ։ Օրենքի տարի։ Իրանք են օրենքը խախտել։ Ես չեմ խախտել օրենքը։ Եսի նախադեպեր կա, նախադեպեր թե չկա, թե մենք։ Ես ասեմ ձեզ, մենք բոլոր ավտոներկրողները այս օրենքից տեղակ ենք։ Ես ավտոներկրող եմ այդ օրենքից։ Չէ, ինքը ավտոներկրող չի։ Մենք բոլորս երկրորդ մեքենան ներկրում ենք այլ քաղաքացիների անունով, որովհետև վաճառելով մեքենան $5,000, օրինակ տարբեր Opel կամ BMW, Mercedes մարկիշի մեքենա, մենք ունենում ենք այդտեղ շահույթ $300-$500, այսինքն 5-ից 10%։ Դուք պատկերացրեք, ես պետք է $5,000-ից վճարեմ 16.67%։ Եթե դուք գտնում եք, որ օրենքը շրջանցում եք, որովհետև այո, մենք գտնում եմ եւ մենք ստիպված ենք շրջանցում եւ ստիպված գողի կարգավիճակում ենք հայտնվում, հարկային մարմինները էլ մեզ են փնտրում։ Այն քաղաքացիներն էլ, չլինելով ավտոներկրողներ, վաճառելով այդ 2 մեքենան 3-րդ, 4-րդ, 1-ից ավելը դիտարկում են ապօրինություն։ Մենք դրա մասին 9 թվականից կռվում ենք, պահանջում ենք նախագահից, վարչապետից նախին, սա նա հին վարչապետի օրոք է ընդունվել, մենք ասել ենք, որ սա չի կարելի։ Անկախությունից ի վեր ավտոներկրողը երազում է իր անունով մեքենաներ վաճարի եւ հարկ վճարի։ Մենք ինքներս ենք խնդրում կառավարությանը, որ մենք հարկ վճարենք, որովհետեւ վաճառելով այսքան մեքենաներ, գումար վաստակելով, բանկային օրնակ վճարելու եւ ինչ է, ինչքան է առաջարկում, որ իջնի։ Ես ասեմ ձեզ, եթե միայն դրա խնդրումը մեր համար որն ավտոներկրողի, գնում ես բանկ, ասում ես ինձ վարկ տուր, ասում ես կներես քո բարեկամների ինգեների համար մեքենան,
չունես դու գործնեություն, կամ վաղը թոշակ ես գնում, հենց այնպես ապրելով, աշխատելով, դուք մտածում եք սա մեզ ձեռք է տալիս։ Մենք առաջարկում ենք, որպեսզի ֆիքսված գումար վճարվեր ամեն մեքենայի համար, բայց եթե վերջին փոփոխությունը ճիշտ տարիքի է, ինչ մաշվածության է, հա, կոնկրետ ֆիքսի է 10-ից 20 տարվա մեքենա։ Այո, այո, կան, այսինքն ավտոնետողներ, ովքեր X6-եր են վաճառում, չէ, 50-60 հազար դոլարի, կան, ասենք 4-ից 5000, 7000, 10000 դոլարով մեքենաներ են վաճառում, միթե բոլորը հավասար պետք է լինեն։ Դրա ուրեմն երկը ես տեսնում եմ, եթե հոկտեմբերի 1-ին ուրեմն անա ձեր ուրեմն շրջանառության հարկը լինի 1%, ինձ թվում է բոլոր ավտոներկրողները, բոլորը հազարավոր ավտոներկրողներ կմտնեն հարկային դաշտ, եւ շատ արագ, որպիսի կայանան իրանք օրենքում։ Պատկերացրեք, առուվաճարտում գրելով 2 միլիոն դրամ, մենք կվճարենք 20000 դրամ, ո՞վ այն խուսափելու։ Որ մի անխել քաղաքացին կամ ավտոներկրողը կխուսափի 1% շրջանառության հարկը։ 2 միլիոնի դեպքում ինչքան եք հիմա վճարում, հիմա այսօր ընդ։ Հիմա այսօրվա դրությամբ 5% է դա այս շրջանառության հարկը։ Դրանից առաջ եկամտա հարկ էր, եկամտա շահութա հարկ էր, ավելացած արժեքի հարկ էր։ Հիմա ծանր վերա։ Հիմա այո, այսօր էլ է դա ծանր վեր, շատ ծանր վեր է, պատկերացրեք կազմում է 100,000 դրամ, չէ, 5%-ը 2 միլիոնից, դա քիչ չէ, այդքան գումար վաստակում են։ Այսօր ինչպես բոլորը տաքսի են վարում, հացի գումար են վաստակում, ավտո վաճառելով մեքենա շատ-շատ հազարավոր քաղաքացիներ են զբաղվում։ Դու գնացեք տեսեք Վրաստան ինչա կատարվում, ինչա կատարվում մեր սահմանում ուրբաթորվանից մինչև Կիրակի օրը, ինչա կատարվում, հերթ հազարավոր, որ գնան բերեն, այո, վաճառեն հացի փող վաստակեն, բոլորը ուզում են, որ պահանջարկ չկա, դեռ կամ մեքենայ է մտնում, դե դրա համար էլ թող մարդիկ հարկային դաշտ մտնեն, ոչ թե գնան բոլորի անձնագրերը խնդրեն, այո, եւ գողի կարգավիճակով ապրեն, հարկային մարմիններ մարդկանց արդեն քրեական գործ արուցի, եւ հոկտեմբերի 2-ից հետո փաստորեն թոշակառու, սա ողբերգություն է, կամո մարության է, պետք է քնչական մարմինները սանկցիա տան կանոնավոր։ Բայց այն օրը օրենքի փոփոխություն եղել է, նախկինում ասել կարող է, եղել, ոչ մի փոփոխություն, հիմա դարձել է 5%։ Չէ, 5% չի եղել, այսա ոչ մի փոփոխություն չի եղել իրանք օրենքում։ Չէ, այս դրական օրենքի մասին օրենքը չի փոխվել։ Գիտեք ինչ է պատահել, Տիգրան ջան, ներողություն, ես մեր երկու բանը ասեմ։ Գիտեք ինչ է, այս օրենքը ընդունել են 2009 թվականից, իրանք հարկային օրենսգիրքը դրում են իրանք դարագում, հիմա մարդը պատահական, օրինակ ես հիմա եմ վերցնում, վաճառել եմ մեքենան, մեկ էլ հարկային տես կանչում են, ասում են այստեղ էլ է, ես ի՞նչ գործնություն ես, ասում եմ ի՞նչ գործություն, ընկեր ջան, ասում եմ, բայց երկրորդ մեքենան ո՞նց ես վաճառել, չի կարելի վաճառել, ասում եմ սենց, ասում եմ ո՞նց, հեսա օրենքը հանում ցույց է տալի, բա օրենքը, եթե դուք ստեղծել եք օրենքը, ինչի՞ քաղաքացուն չեք իրազեկում այդ օրենքը, որ մարդ իմանա, մենք ավտոր, որ արդու վաճարկը ձևակերպում ենք պետական հիմնարկներում, ասենք տվյալ դեպքում պետ ավտոտեսչությունում, թոմիտեղ փակցված լինի, ոչ չի կարելի, մենք բոլորը կամ այն աղջիկը, որ ձևակերպումա նրա մոտ լինի այդ բանը գործը, ինչա ծուղակ եք պատրաստում մարդկանց համար, Սոցիալական կասա։ Արի դու ծրագիր կա, գնալ տնից հեռանալ, այդ ծրագիրը չունենք, բա ստիպում եք, որ մարդիկ էսենց դեպքում թողեն հեռանան երկրից։ Դիտի օրենքի հետ է պահանջում այդ շատ աշխատակցի, ի՞նչ է, ի՞նչ։ Հարգելիս, դուք հիմա օրենքի փոփոխություն եք, չէ՞, պահանջում։ Օրենքը սա պետք է համեք, բայց վերի օրենքը չգործի։ Օրենքը ֆիզիկական անձնական աշխատողից ի՞նչ եք ուզում, օրենքը պահանջում է այդ մարդուն։ Հարգելի օրենքից ներողություն, լի վաճառել, հարկային շարքային նա մեղավոր, վերադասներ նա մեղավոր, բոլորը մեղավոր են իրան, հիմա բոլորին կանչեն, ընկել են 4 օրակի դռները, շատները ես այս օրինակը ցույց եմ տալիս, ցանոթ չէին այդ օրինակի հետ, ես այդ ես ցանոթ եմ, բայց քաղաքացին մեկ ուրիշի անունով են վերում, որովհետեւ որ հա իրենք ցանոթ են, ցանոթ չեմ եղել, այո, այսինքն գիտեք, որ այդ նոտարական կարգով գրանցում են, իջարկվել ես երկու հատ մեքենա բերեմ պատահաբար, նշան ես տեղյակ չեմ օրենքից, որ մեքենաները հանկարծ ու հանկարծ պատահաբար ինձ կարիք առնում, որ մեքենաներս վաճառեմ, բայց վաճառքի նպատակով չեմ դերել, նշանակում է ես պետք է մի մեքենայի կեսից ավելին հա պետք է նամադրես, պետք է 5 միլիոն է գրել են, հա,
5 միլիոնից 3 միլիոն ինչ դուժ դուգակ են դեր, ինչի համար, այդ ինչ հաշվար կա։ Ինքը ավտո ներդրող չի, ես եմ ավտո ներդրողը, ես գիտեմ որ պետք է ես ներկրել եմ, ոչ թե ձեռք եմ բերել Հայաստանի, ներկրել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Ես մաքսած զերծել եմ, մաքսած զերծման ժամանակ ես վճարել եմ 16-67%-ը վճարել եմ։ Հիմա ինձ ասում են նորից վճար, ինչի համար, ոնց նորից վճարեմ, էլ լավ է, էլի ինչ բերեմ, ես ճգնաժամի տարիներին է, 2009-10 թվականին եմ արել, ինձ քանս թե հերոսի կոչում տան, որ ես իմ ուժերով, իմ առողջության հաշվին ներկրել եմ Միացյալ Նահանգներից, գնացել եմ Փոթի նավահանգստից, ես իմ վարելով մեքենան բերել եմ, ստեղ մաքսա զերծել եմ, այդ տարիներին մեզ մոտ 4 միլիոն դրամ վճարել եմ պետական բյուջեն, քանս թե ինձ հերոսի կոչում տան, որ ես մարդ այդ գործը արել եմ, հարկային աշխատողները աշխատավարձ են ստացել, հիմա ինձ բռնել են, դուժը դուգանք են տանում, որ կարող է քրեական գործ, կարող են կալանք են, համ ես գործը կա սենց, համեն մի հատ է քնիչն է, որ ես գործ կազմել, նույն գործի համար։ 2 միլիոն ծավալ մեղադրական կազմել, մեղադրական է սա ստեղը, համեն քնիչ է, ինձ վրա կալանք է դրել, որ չերանաս տանես գույքից վրա կալանք դրի, ոնց ես ես պետության թշնամին եմ, ես լավություն եմ արել ձեզ այնգերներ, ես դժվել եմ ֆինանսապես, պարպանջի տակ եմ ընկել, բայց պետական բանկ ես մեծ գումար եմ վճարել, հետ չէ դրա մասին մոռանում եք, ինչ արի մի մեր տունը սախը վճարել ես։ Ես ուղղակի դիմում, այս քաղաքացին դիմել է արձերը, վարչապետին տվել է, ճիշտ է ասում։ Իմ նկատմամբ սխալ են։ Այո, քրչական մարմիններում հիմա հարյուրավոր ավտոներկրողները քիչ են։ Ավտոներկրողները դա տեղեկացել են, եւ մենք մեր առևտուրը զարգացնելու, մենք հասկանում ենք, որ պետք է դրանք հարևաններից անձնակներ կընտրենք։ Իրանք էլ գիտեն, որ մենք խուսափում ենք։ Իրանք են գիտեն, բայց այն քաղաքացիները, որ դիմել եք կառավարությանը, ինչ որ ընթացք դրվել է։ Ես դիմել եմ, հնարավոր է որ օրենքում փոփոխություն թե չէ։ Արձերն դիմելա գրության վարչապետին, հանդիպելա։ Գայքելա Գագիկ Խաչատրյանին։ Ես արդեն 100 օրն էլ անցավ, ես կոչ եմ անում նոր կառավարությանը կասեցնել հին այս օրենքները, որոնք պարզապես ողբերգություն են բերում մեր ազգին։ Ոնց կարելի է 72 տարեկան մարդուն հոկտեմբերի 2-ից հետո կալանավորել։ Ես ես մարդու փոխնեմ 6-ամիս որ գրել եմ։ Ինքը ինչ ասես չի ասում։ Մայիսի 25-ից դեռ պատասխան չկա։ Զանգում եմ մի հատ տղա կա դրան, հեսա կասեմ անուն ազգանունը։ Հիմա կասեմ Ընկեր ջան։ Մի րոպե, հա։ Ավակ Զաքարյան։ Հարկային տեղշությունում աշխատում։ Զանգում եմ Ընկեր ջան, նա ինչի՞ չես պատասխանում, դու ասում ես գնատուն կզանգ, հերախոսիս համարը վերցնում, ասում ես գնատուն կզանգեմ։ Արդեն 3-րդ ամիսնա չի պատասխանում։ Ավակ Զաքարյանին դիմում եմ։ Ես ուզում եմ նախագահին դիմեմ։ Ես իսկապես մենք բոլորս ավտոներկրողներով շուկայում ո՞նց կարող հանգիստ քնենք ժողովուրդ, եթե այս մարդուն պետք է կալանավորեն։ 2 միլիոնից ավել վնասա տվել, չի տվել է, մաքսա ձերծը փողնելա տվել։ Հերոսի կոչում պիտի տան, ինձ ասում է։ Իրան ապօրինի ձեռնարկատեր ո՞նց կարելի է դիտարկել։ Եթե իրանք հիմա կալանավորեն ավտոներկրողներին, պիտի գան շուկան, մի 2000 հոգու տանեն, որտեղ մենք սա նոտարով ենք բերում, այլ քաղաքացիներն են, իրանք չեն կարա մարդուն կալանավորեն, նրանք պիտի ազգովի բոլորիս կալանավորեն։ Նրանք են փակողի մտել։ Ես 100 անգամ ասել եմ նախնի վարչապետին, փոխեք այս օրենքը, մի բան մտածեք, մենք բոլորս ձեզ գումար տանք, մենք էլ ենք ուզում։ Կասեք որ օրենքն է, էլի։ Ավելացված արժեքի մասին օրենքը, այսպես է մի վարկյան, հոդված, 6-րդ հոդված, չէ՞։ Այսա, այս գիտեմ որն է։ 6-րդ հոդվածն է, այո, ավելացված արժեքի։ Կարո՞ղ եք կարդալ, թե ինչ է ներառում իր մեջ։ Այստեղից է, Տիգրան ջան, այստեղից։ Մեկ, ուրեմն, մեկ օրակցային տարվա ընթացքում 2 եւ ավելի թվով անգամ անձի սեփականությունը կամ ընդհանուր սեփականություն հանդիսացող նույն տեսակի հետեւյալ գույքի բնակարանի առանձնատան, այդ թվում անվարդ կիսակառույց, անձնական օգտագործման ավտոմեքենայի, գյուղատնտեսական նշանակության եւ բնակավայրերի հողերի ավտոտնակի որևէ ձևով կատարվող հատուցման դիմաց օտարման դեպքերում ապրանքի մատակարարում է համարվում այդ ժամանակահատվածում 2-րդ եւ ավելի թվով նույն տեսակի գույքի օտարումը։ Պատկերացրեք, ես չեմ շարունակում, վերջ, 2-րդը վաճառել ես, թշնամի ես դու, պետության թշնամին ես։ Հիմա բոլոր լրագրողներին եմ հարց տալի, միգուցե դուք եք միամիտ երբով մեքենա վաճառել։ Կամ բնակարան։ Մեկ օրացուցային տարվա ընթացքում, այսինքն հանկարծ 14 թվականին հարգելի քաղաքացիներ,
հանգարց մի բան չվաճառեք երկու հատ, զգուշ եղեք, բնակարան, հողամաս, գյուղատնտեսական ապրանք, հանգարց հարևանը գյուղացին ծախ իր հողամասը, փող չունի, չէ, ջուր չունի, չեն տալի, չի կարում փակի վարկերը, հանգարց ծախես մի հատ էլ ապուրինի ձեռնարկատերը գյուղացունքը դիտարկի, այս օրենքը շատ պետք է կասեցվի. Վիճարկել ենք։ Ասում եմ, բայց դատավորն ի՞նչ անի, դատավորն էլ արդեն ի՞նչն էլ, ասում եմ, չգիտեմ ինչ անեմ, որ քեզ փրկեմ, խնդրում եմ, դուք ձեզ փրկեք, հավատացեք, դատավորի բառերն եմ ասում, մինչև ամս երկուսը, մենք ունենք մի հնարություն, որ մեզ փոստով չեն ծանուցել այդ 3 միլիոն դրամը, 3 միլիոն դրամը 11 թվականին են, ուրեմն կիրառել, բայց դատավարությունը սկսվել է երկու ամիս առաջ, փոստով չեն ծանուցել, մենք ուզում ենք դա ապացույց տանենք, որպեսզի դատավարությունը շարունակվի, դատավորն էլ է խղճով մարդ, քննիչն էլ է խղճով մարդ, մտեք հետաքնչական բաժին հարկային մարմիների, այդ ջայլ երիտասարդները սաղ մեղքում են, բոլորս ծուղակի մեջ չգիտենք ինչ անենք, միթե սա ուզում են մեզի կալանավորեն, բայց ստիպված օրենքը, որպեսզի հասնեն գագաթնակետին, ասում են գնա մի բան բեր, տուն ծախի, մի վնաս տու քեզի, բեր փողեմ ուզի, թե չէ 2 միլիոնից ավել մենք քեզ պետքա կալանավորենք, հիմա ես հարց եմ տալի, 72 տարեկան թոշակառու մարդուն, հոկտեմբերի 2-ից հետո կալանավորում են, ես խնդրում եմ, նախագահին եմ դիմում, ոնց մենք քաղաքացիներս քնենք, տեսնենք, որ այս մարդուն բերդ են տանում, ոնց ենք բոլորս ապրելու, որ 2 հատ ավտո է վաճառել, դամեր 3 միլիոն դրամ պետք է վճարել, հա, այո, ինչքան անի, դե 4 միլիոն եմ տվել ա սրտի, մի րոպե, 4 միլիոն դրամ, հենց հարկային տեսուչներն են շտապօգնությունը կանչել, 4 միլիոն 200 հիվանդանոց 4 միլիոն դրամ տվել ա, օպերացիա է սրտի, վիրահատել, դուք հասկանում եք այս մարդու լավ, այդ ով ա հատուցելու, այդ ուն ձեռքով էս օրենքը գրվեց, մեքենան էլ բերելուց չի էլ օգտվել ասեմ, որ իմանա օգտվել ա, պետք էր վաճառել, ասում ա Եհովայի վկաներն եկել էին հիվանդանոց, ասում են մենք քո փողը կտանք բուժվելու, ասա որ մենք լավն ենք, Եհովայի վկաները հել ենք հետևներից, մի հատ էլ հերոսությունը թե ալ է, չի դավաճանել մեր եկեղեցու մեր հավատքը, որ կարար վերցնել այդ ար ֆրանսիա ինչ ասես ամենը, ասեցին Ամերիկա կտանեն քեզ, մենակ դու մի քանի բան ասա, դանք նկարը հանենք ես քեզ, բա ասես դավաճան չէ, էլի վարչական դատարան, հիմա ապսի ինձ կալանքի տակ դրել ա քնիչը, գույքս բանը սաղ կալանքի տակ ա, ես իրանք չունեմ հանրապետությունից բացակայեմ, հիվանդ մարդ եմ, ուզում եմ գնամ առողջարան, ասենք հանրապետության չգիտեմ ում հաշվին, հա, բայց ոչ մեկը չի, չեմ հասկանում, մենք 6 ամիս դիմումները լսել ա, նոր վարչապետը գիտի, ես չեմ հասկանում, ես երբ են այս օրենքը փոխելու, այս օրենքը պիտի դնեն գերագույն խորհրդի բանը, որը են նիստում ազգային ժողովը, վարկյանական հանեն ու վերջանական, ասես չի լինի ապրել, իմ նման էլի մարդիկ կան, ես չգիտեմ, այն մենակ ես չեմ, հիմա այս նոր օրենքը մինչև 10 միլիոն 0%, մինչև 30 միլիոն շրջանառությունը 1%, դրանից ավել մինչև 58 միլիոնը, իշխան գիտեմ 2%, ապորեն ձեռնարկատ է, ես արդապես դսել եմ, որ այլ առևտուրով զբաղվոր վաճառականները ինչ-որ բողոքում են, թուղթ չեն տալիս իրանց, թուղթը ինչ-որ այդ փաստաթղթերը չունենալու պատճառով նրանց նկատմամբ հետագայում կիրառելու են բարձր տոկոսներ, բայց մեզ ավտոներկրողներից հավատացեք, սա փրկություն է, փրկություն, անա ձեռներից եմ դառնելու, չէ, 60,000 դրամ կտան փոշակի եկամտային հարկին, մեքենան էլ կբերեմ, մինչև 30 միլիոն, որ ես մեքենա վաճառեմ, պատկերացրեք մի 10-ը 15-ը մեքենա, 300,000 դրամ էլ ես որ չվճարեմ, թոգան ինչ ուզենան ամեն, ինչ տուգանք ուզում եք իրարեն, որ մի ախել մարդը մի 1% չի վճարի, եթե ժամանակ ունենաք, խնդրում եմ ես կարդակ, ես ակտի հիման վրա է, որ թվականին բերել ասի 2009-ը, ես 2009-ին բերել ա, 11-ին կիրառել են, հիվանդանոց ա պարկես, սպասել են առողջությունը վերականգնի, 2011 թվականից մինչև հիմա ես վիճակի մեջ եմ, ոգում եմ, ստեղ, ընդեղ, արդեն հոգնել եմ, հոգնել եմ վիճակից ապրել,
Գնամ ինքնասպան լինեմ, չկամ արդեն չկա պրոբլեմ, վերջ։ Ինքնասպան լինեմ, վերջանակը։ Եկել է ավտոնետորների միություն, ես եկել եմ մարդ հոգում եմ, իրավունքներով եմ դառնում, դոնես մարդը իրան չվնասի, բայց շատ դներ եք էլի։ Ես մնացածի դեպքերի մասին։ Ախր իմ նկատմամբ սխալ են իրար այս օրենքը։ Ստե գրումա ձեռք բերելու դեպքում, ես ձեռք չեմ բերել ստե, ես ներկրել եմ, ներկրելու դեպքում ես վճարել եմ, մաքսազերծման ժամանակ ես հարկ ես վճարել եմ ախր։ Հասկանում եք, ինձ ընդհանրապես սխալ են արել օրենքի վրա։ Իրան պետք է կանչեին 20,000 վարչական տուգանք տային։ 20,000, 30,000 արժեքի հարկը վճարել եմ, պետք է։ 30,000 գրել եմ, վճարել եմ տուգանք։ Ես կանել վճարել եմ։ Համեմատում են, ինչքան ես վճարել, ինչքան ես վճարել, ինչքան է գոյանում վճարքից, ինչքան ես տվել պետության։ Դրա տարբերությունը վճարի 20,000 էլ տուգանք, որ դու չես եկել երամսյակի ընթացքում աջակցություն։ Ինչ աջակցություն։ Աջակցություն։ Ստե գրած արի հապորինի ձեռնարկատիրություն։ Իբրին քնդրել են, չեն գրել։ Եկել եք արտադրություն եք բռնել։ Հավի արտադրություն է դրել, աթի արտադրություն է դրել։ Բռնել եք հապորինի եք ձևակերպում։ Իրանք նաև համոթ, համոթ։ Իրանք նաև սուտ-սուտ բաներ են գրած, բայց փտրել են կամամարությանին, չեն գրել։ Սենց առաջ քննի չէ 2011 թվականը, հետա քննի չէ։ Ինձ կանչի հարցաքննելը։ Հետո են իջացել ներքև այդ գործերը։ Նոր էս էս Արթուր Շահմուրադյանը թուրքի պարսիկի ազգանունով ինձ ինքը այս օրը քցեց 3 միլիոն վրաց գալով ճամփի որտեղ։ Հա։ Սա ճանապարհին տեսել եմ, գոռացել եմ այդպես թայլանդ։ Բայց ինձ ասի ինչ անեմ, ընկեր, ես ինչ արեցի այդ օրը։ Ասում եմ ինչ արեցի։ Ոնց ասի 3 միլիոն այն ժամանակ 10,000 դոլար էր մոտ։ Կուրսը ուրիշ էր։ Ասում եմ ինչ արեցի, ոնց ասեցի անելու բաներ, ախպեր, ես ինչ արեցի։ Գնա տունդ վաճառ։ Ասի բայց ինչ անեմ։ Ասես տուն ունես։ Ես չգիտեմ, փողոցում չեմ ապրում։ Ես մի շարունակեմ, դիտան ջան, կներես։ Ասի ո փողոցում չեմ ապրում, բայց տուն ունեմ։ Դե գնա տունդ վաճառ, բեմեր հարցերը լուծի, այս հարցերը սա փակի գնա։ Ոնց ասի։ Այդպես վադացա։ Դուս եկա, դուսը վադացանքա, մի քիչ էլ շոկո այդ նervային վիճակից, վադացանքա, այդել իրանք հիշացնեմ։ Եթե իրանք եկան գնացին Պերիվի ժամը դուս, տեսան ինձ ընդդեղած էր, ինքը ջուր բերեց տվեց, չեմ կարող ունեմ, սառը ջուր գնացին բերեցին, տվեցին, խմեցի, բան, մի քիչ խեքս գլուխս եկավ, նոր տենց, ու հետո այն սկսեց, ու 2012 թվականին արդեն ես առողջ տղամարդ եմ, ինչ երեղը, ընկավ վիրահատված, սիրտս վիրահատեց, կան 4 միլիոն 200,000 դուս տուգանք, դրանից հետո նորից հիշեցին, որ ինձ չեն մոռացել, նորից ցեցին կանչել հարկային տեսություն, քնի չվրես գործա կառուցել, ասենց մի հատ հաս դիկա կառուցել, ու վաճառել եմ նրաները կանչել, նրա մորքուրին, հորքուրին, մի ասենց գործ, դե դրանք ինչ ես կանչել, ես ինչ բան ասել, տղեկիս է կանչել իմ, քնի չէ, հարցականնելա, ինչի համար, ես ինչ, մենք ես ձեր թշնամին ենք, նոյց համար, ինձ կանց է պարգևադրեն, ասեն հերոս մարդ ես, մարդ է տարնեն մեզ գումարը, ճկնաժամի տարնենին, ճկնաժամի դրել է, մենք ինա մաքսազերծու բարի, այդ օրենք ասում եմ, իմ վրա սխալ են կիրառը, ես ներկրել եմ, վճարել եմ մաքս այդ գումարը, վճարել եմ, ուրեմ, եթե ես ավելացած արժեքի հարկը վճարում եմ, նշանակում ես իրավունք ունեմ վճարեմ, եթե իրավունք չունեմ, ինչ եք սկզբից վերցնում ավելացած արժեքի հարկը, սպասեք, վաճառեմ, նոր այդ հարկը վերցրեք ինձանից։ Լավ, պարզ է։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Դրա 91